ես միացա հելոդրաստիներ 2001 թվականին, նպատակ ունեի աշխատել, նպատակ ունեի օգնել, որպեսզի տարածքները մաքրենք, պատերազմից հետո էր, աշխատանք չկար, լավ շանս էր, որպեսզի համ տարածքները մաքրենք, համ էլ ունենանք աշխատանք. Ցանկացած դեպքել, ցանկացած դժբախտ պատահար լսելով, տեսնելով, դու հասկանում ես, որ շատ կարևոր գործ ես անում։ Ափսոսանք ես զգում, ափսոսանք ես ապրում, ու ինչ որ միտեղ խղճի բանն էլ կա, էլի զգացմունք կա, որ եթե հասցրած լինենք, եթե իմացած լինենք, եթե այդքանը մաքրած լինենք, դեպքը չէր լինի։ Հիմա ավելի լավ, ավելի քիչ դժբախտ պատահարներ է լինում, բայց ցավոք սերտ էլի լինում են, քանի որ լրիվությամբ մաքրած չէ։ Մի քիչ բան էլի հետաքրքիր, տարիներ առաջ հետ նույն տարածքում կռվել ես, ու նոր տարիներ հետո գնացել այդ պատերազմի հետևանքն ես արդեն վերացնում, էլի հետ վտանգն ես վերացնում, որ մարդկանց վնաս չլինի, մարդիկ չտուժեն։ Կանադաշտում մենք էլի պատերազմի մեջ ենք, մենք կռվի մեջ ենք ականների դեմ։ Այդ ժամանակն է կգա, որ Ղարաբաղը լրիվ մաքուր լինի։